Դուք կարող եք Հայաստանում ապրելով ստանալ Ամերիկայի թոշակ։ Անհավանական է, բայց փաստ։ Սա միֆ է, թե իրականություն, Լիաննա։ Չէ, իհարկե միֆ չէ։ Պետք է ունենան որոշ տեսակի փաստաթուղթ։ Օրինակ, եթե ունեն ակտիվ աշխատանքի իրավունք մինչև ժամկետը վերջանալը, կարող են ստանալ իրենց աշխատանքի թոշակը։ Կա մի սխալ, որ մարդիկ անում են ու կորցնում են իրենց աշխատանքային թոշակը ստանալու հնարավորությունը։ Այո, եթե 5 տարի tax չեն վճարում կամ վճարում են tax-եր, բայց Social Security բաժինը չեն վճարում, իրենք կորցնում են աշխատանքային թոշակը։ Իհարկե դա կվերականգնվի, բայց 62 տարեկանում։ Այսինքն, եթե մարդը 62 տարեկանից շուտ է ուզում, օրինակ, հաշմանդամության պատճառով ստանալ այդ թոշակը, բայց 5 տարի tax-ը չի վճարել, զրկվում է։ Այո։ Իհարկե, այս առավելությունը ոչ բոլոր երկրները ունեն, օրինակ, Ադրբեջանը շատ մեծ դժվարություններ ունի այս հարցով, իսկ եթե դուք Հայաստանում եք եւ ունեք հարցեր աշխատանքային թոշակի հետ կապված, կենտրոնը գտնվում է Հունաստանում։ Իսկ եթե դուք Ամերիկայում եք եւ ուզում եք իմանալ Ամերիկայից ինչ պետական օգնություն կարող եք ստանալ կամ ինչ ֆինանսական աջակցության տարբերակներ կա, հետևեք Լիաննայի էջին, որտեղ այնտեղ կգտնեք ամբողջ ինֆորմացիան։